2012, Los Angeles. AGBU World Games. Basketball. Soccer. Volleyball. Tennis. For additional information, contact AGBU. Հայկական բարեգործական ընդհանուր միության հայկին մասնաճյուղից բարի երեկո ձեզ, սիրելի հեռուստատեսի դողներ, ես Մերի Մուրադյանն եմ։ Լուսինե Նալբանդյան, բարի երեկո։ Իսկ մեր այսօրվա հյուրն է ընդանեկան հոկեբան, Գլենդելի մեջ 20-ից ավելի տարիներ աշխատող հոկեբան Շաքե Եկավյանը, որին հավանաբար շատերդ ծանոթ եք, քանի որ ընդհանրապես աշխատում է հայերի հետ, հայկական համայնքի հետ, եւ փորձում է օգնել հայ ընտանիքներին, եթե ունեն որևէ հոկեբանական օգնության կարիք։ Ինչպես միշտ, մեր հաղորդումը սկսում ենք 1-2 նորություններով։ 200 տարի է գրեթե Պոլսում գոյություն ունի հայկական Սուրբ Փրկիչ հիվանդանոցը։ Եվ պարզվում է, որ այս հիվանդանոցը Թուրքիայի ամենեն լավ հիվանդանոցն է, Եվրոպայի մեջ լավագույններից մեկը և Թուրքիայի պատմության մեջ ամենեն երկար գոյատևած հիվանդանոցը։ Հիվանդանոցը ծառայում է ոչ միայն հայերին, այլ բոլորին։ Եվ ղեկավարն է Գրիգոր Տոշեմեջյանը, 180-րդ տարեդարձը տոնել են անցյալ շաբաթ, 75 մտավոր հիվանդներ կան հիվանդանոցում, այսինքն նաև մասնագիտացած է, ինչպես նաև 350 անվճար բուժվողներ։ Շատ ուզեցի իմանալ, թե ընդհանրապես հիվանդանոցը քանի հոգեանոց հիվանդանոց է, 350-ը եթե ծրեն, պետք է որ բավականին մեծ հիվանդանոց լինի։ Եվ ամենակարևորը, որ այս հիվանդանոցում բուժվել է Նապոլեոն III-ը, ինչ որ մի ժամանակ։ Հետաքրական է։ Սուրբ Փրկիչ հայկական հիվանդանոց։ Եվ երկրորդ լուրը, ինչպես գիտեք, ավարտական շրջան է, երիտասարդները ավարտում են, դպրոցներ, համալսարաններ, և Երևանի պետական համալսարանի շրջանավարտներից 106 հոգի երկրորդ տարին է, որ նույն քայլին են դիմում իրենց վկայականները բսագավոր արվեստից և մագիստրոս, այսինքն bachelor's և master's degree-ները ստանում են Թուրքիայի պատմական քաղաքներում։ Եվ այս տարի ևս նրանք գնացել են 106 հոգի, ստացել են իրենց դիպլոմները այստեղ, և 8 հոգի այս ուսանողներից, որոնք կնքված չեն եղել, կնքվել են Աղթամարի Սուրբ Խաչ վանքի մեջ։ Այսօր այսքանը մեր այսօրվա լուրերից։ Այժմ անցնենք մեր նյութին, որը Interest in the Opposite Sex and How to Handle for Parents, այս է մեր նյութը, այսինքն հակառակ սեքսի նկատմամբ ունեցած երեխաների հետաքրքրությունը և ինչպես պետք է նման դեպքերում վարվեն ծնողները։ Մասնագետը մեր նստած է, այնպես որ փորձենք այս հարցը հնարավորի չափ մատչելի դարձնել ձեզ։ Շաքե։ Okay, հարցումը ինչ է։ Հարցումը, երեխաները մեծանում են և… Ասենք, երբանից են սկսում հետաքրքրվել հակառակ սեռով, ասենք, երբ ծնողները սկսեն անհանգստանալ, ասենք, կամ ինչ նշաններ կան, որ պիտի ուղակի ընդունենք, ինչեր կան, որ պիտի աչքաթող չանենք։ Երբ որ բնական աճում է, պետք չկա ծնողները մտահոգվեն, ծնողներն էլ անցած են այդ շրջանեն և ունեցած են այդ հետաքրությունը հակառակ սերի մեջ։ Շատ բնական է, երբ որ մինչև 11 տարեկան, 12 տարեկան, երբ որ ասես աղջիկ կամ տղա հակառակ սեր ասես, օգս են գվարանին, չեն ուզեր այդ մասին խոսին, չեն ուզեր, մի անգամից կփոխվին 13 տարեկան, 12 հիմա ավելի, 12-13 տարեկանին կսկսին փոխվին, բնական աճում է ասիկա հետաքրքրությունը, կփոխվի իրենց մարմինը, կփոխվի իրենց միտքը, մտայնությունը, ինտելեկտը, կփոխվի իրենց սկացումները, այդ տարիքին մեծ փոփոխություն է, մարմինը կփոխվի, մազկել է դղակներուն, աղջիկներուն օրինակի համար իրենց ամսական շրջանը կսկսի… Ֆիզիկական փոփոխություններ։ Ֆիզիկական փոփոխություններ, այո։
հոգեբանական փոփոխություններ ալ գլան եւ մտային ալ փոփոխություններ գլան միտքը ավելի կզարքանա հոգեբանականին վրա գետրոնանալու համար հոգեբանական օրեն իրենք կսկսին սկալ որ իրենք անչադ անհադ մնեն իրենց ձնողներեն անչադ անհադ մնեն անոր համար է որ կսկսի այդ Ամփոստության շրջանը ավելի գսենք մենք։ Ամփոստություն դարձյալ գսեմ, այդ ամփոստության շրջանը որոշ չափով բնական զարգացման շրջան է։ Որոշ չափով գսե որ ոչ, ինչու ինձ չսիր որ դադիկի մի երթանք իրագի։ Չեմ չի երթամ, ինձ պետք է առաջվանից լուրը։ Քեզի ասում է, հասկացնում է որ ես անչադ անհատ մնեմ դառնում անհատ մնեմ իսկ մինչև քանի տարեկան պետք է սпасել այդպիսի պատասխանների մինչև գախում ունի ծնողներեն որ ծնողները գտեստեն ասի իբրև բնական աճման շրջան թե ոչ օ երեխաս փոխվեր է ալի ինձ չի լսում ծնողքը ինչպես գտեսնե եթե երեխաները դիտենք իրենց զարգացման շրջաններու մեջը եւ ոչ թե սпасենք որ մեր նման մտածեն 40-50 տարեկաններու նման մտածեն շատ հետաքրական է դիտել երեխաներու աճման շրջանները ծնողներ պետք է թույլ տան որ որոշ չափով որոշումներ առնեն որոշ չափով հարկանք ցույց տան երեխայի աճման այդ շրջանին եւ ասենդղաս իմացիր որ գիրագի օրը մենք դադիկի դունը պիտի երթանք ասի ուրիշ պլաններ չունենաս ես առաջուց ասել հարկել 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 մեջ բամը չի գա հարկել երկու գոմանե հարկել Բամը չի գա դոր մեջը, ասի չեք գործունցներ կոնտրոլը երեխաներուն վրա, եթե հարկեք, ընդհակառակը ավելի գշահեք, որտև եթե հակարագություններ անեք և չընդունիք աճման շրջանը, ավելիով պիտի ըմբոստանա, ավելիով ըմբոստանալը ծնողներու բոլոր կյանքի հակարակ երթալն է, ինչ որ ծնողները կհավատան, սկսպունքները ծնողներուն եւ այն բոլորին հակարակերտան եւ ծառայողության բարակային գենգերը գան իրենց հակնվածքը եւ այլն ադիգա չապից դուրս ըմբոստության նշան է այսինքն իրենք քանի որ տանը իրենց լսող չունեն կսկսեն այդ լսողին փնտրել դրսում որը շատ ավելի վտանգավոր է որ չգիտես նույնիսկ ով է Yeah, ես միշտ կասեմ իմ այցելուներուս, որ եթե լավ հարաբերություն ենակ դուք ձեր զավակներուն հետ, հարկեք եւ հարկվիկ, հարկվիկ, ոչ թե վախցնեք զավակներ, հարկվիկ, այլ գարիկը չի գա, որ լրդեսությունն եք երեխաներուն վրա, սենյակները պնդրեք, որ իրենք ադիգա շատ կպարգանան ատկեց, չապից դուրս, կամ ընկերներուն հարցնեք, կոհեդներ, ով ասեմ, գարենը, շապատ օրը ադի ընկեր եթե իրեն քնած եւ սա գործունեություն երեխայի շատ-շատ կպատասխանություն վստահություն բայց ախր վախ ունենք մտավախություն ունենք որ կարող է սխալ մարդկանց հետ են շփվում հավանաբար սխալ մի բան արեցին այսինքն միշտ այդ վախով ենք ապրում իմ տղաս էլ արդեն թինեյջերա 16 տարեկան եղավ մի քանի օր առաջ այսինքն այդ վախը միշտ ունեմ չեմ անում բայց մտածում արդյոք Պիտի ես էլ ստուգեմ իր հեռախոսի մեսիջները, իր պարուսակը։ No, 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 չապից դուրս կպարգանան։ Դու նայիր, որ այնպիսի հարաբերություն ունենաս, որ վստահի քեզի, վստահությունը շահիր։ Ինչպես վստահությունը պիտի շահիս, օրինակ եթե քեզի փամմակա ասե, judgmental, թա դողական պիտի չլաս։ Օրինակ չէ, սիգա կոմերկնե, ինչու ասան գրիր, իմ ժամանակս ասպես չէ, եւ այլն թադողական, մեղատրական չլաս։ Այլև լսես երեխային ասածներուն եւ ուրիշներուն չերտաս չսես, ոչ ամուսինի դսնույնս, ամուսինի չսես։ Իրեն քեզի ասածները, կամ քրոջդ, կամ եղբորդ, ոչ ոքի չասես իր ասածներ։ Վստահություն ինչպես կշահվի, ինչպես մեգոմտուն կվստահես։ Հա, իհարկե։ Եթե ասենք թե մերին փամը ասեցիր եւ մերին հետևիցը եկավ ինձ ասեց, եւ դու իմացար ադիգա, անգամնալ մերին փամը չես ասեր, չէ՞։ Վստահություն կգործի։ Սո աստեվով հետաքրքիր եմ իմ երեխայի մեծանալու ժամանակ ժամանակները միշտ տարբեր են դպրոցում միշտ ես շատ հետևողական ծնողներից մեկն էի
միշտ ծնողական ժողովների ժամանակ ուսուցիչները, դպրոցի տնորենը միշտ կթելադրեր, որ պետք է պայուսակները միշտ նայիք, պետք է ստուգել, տեսնել, այն մեր ժամանակ, իմ երեխայիս մեծանալու ժամանակ այնքան չկար հեռախոսի այս կապը, որ ամեն մարդ հեռախոս ունենար, չկա այն այդպիսի բաներ դեր, բայց ուսուցիչների, մանգավարների խորհուրդներ, որ պայուսակների մեջ նայեք, տեսեք, վտանգավոր բան չլինի, հա։ Նույն բան է, ինչպես գսկաս, եթե քո ամուսինդ քո սելֆոնիդ մեջ նայի, օրինակի համար, որուն զանգեր ես, որուն չես զանգած, very degraded, չի վստահության և սածի դպես degrading, այսին, չես վստահիր ինձի, միրավորական, ինչ են խոսում։ Եվ միայն հարցրեցյուն ակասցի աղջիկա գրողը, թե տղա, չէ, ասի աղջիկա գրող, ասես չէ, ու էտ էր իրապատասխանած։ Լավ, եթե աղջիկը լա ինչ միչ է։ Չէ, ուղակի հետաքրքիր է, կարծես թե որպես ծնող լրիվ անտարբեր մնալ չես կարող, ասենք, անտարբերություն չի հարկել, եթե հարգանք հետ շրջանակների մեջ մտնումա, որ չմիջամտես, բայց արդյոք դա անտարբերություն չի երբեմն։ No, no. Չէ։ Անտարբերություն չի։ Ընդհակառակը, եթե իրապես ուզում ես իմանաս, երեխայիցդ պիտի իմանաս։ Ուրիշներից պիտի չիմանաս, լրտեսությամբ պիտի չիմանաս, իրանից պիտի։ Եվ մեծ շատ ծանր աշխատանք է, իրապես հոգադարության նշան է չանալ և երեխայիդ շահիլ և անոր վստահությունը շահիլ։ Շատ ծանր աշխատանք է արդիգա։ Չնայած մենք էլ այդպես մեծացանք, օրինակ բախտավոր ընտանիքներից մեկն էր մերը, որ ծնողները լիակատար վստահում էին և կարծեմ, թե տենց վտանգավոր բաների անելու ցանկություն չկար էլ։ Այո։ Իսկ արգելված չէր ոչ մի բան, բայց գիտեինք ինչ կարելի էր, ինչ չէր կարելի։ Հետո գիտես, Լուսինե, ես կարծում եմ, իմ անձնական կարծիքս է, մենք երբ որ հայրենիքի մեջ էինք մեծանում, մենք տան մեջ էինք մեծանում, մեր ծնողները շատ կարծես, թե psychologically, հոգեբանորեն, ոչ թե իրականություն, շատ մտահոգվելու կարիք չունեին, որտև իրենց մտքի ծայրի մեջ, դու քո տան մեջ ես, բայց դուրս գալուց հետո մենք էմիգրանտ ծնողներ ենք, գաղթական ծնողներ ենք, և մենք դեռ վարժված չենք շրջապատին։ Հետո ավելի կարծես overprotective ես լինում, երբ որ համայնքը շատ մեծ չի, հարազատների շրջանակը մեծ չի, ավելի կապվում ես, ավելի զգոն ես լինում երեխայի այդ նկատմամբ։ Գիտես ինչ է, մեր երկիրներում մեջ Ալլա Հայաստան, Ալլա Լիբանան, կամ Ալլա նույնիսկ Պարսկաստան, փոքր էր, շրջանակն է փոքր էր, հարևաններդ բոլորը ճանաչում էիր, փողոցները մեծանում էին երեխաները, այո, և վստահություն էր, որտև հարևանները երեխայից ճանաչում էին, քեզ էին ճանաչում, հոսապես չէ, հոս շատ էր գա, որ իրենց հարևանները չեն ճանաչում անգամ, անոնք, որոնք դուներու մեջ կաբրի, մանավանդ ոչ թե հայաշատ apartment-ներ եմ ասում, շատ տեղեր չեն ճանաչել իրենց հարևանները, հետո ինչ որ գլսես, օրինակ հերադեսիլ են, գվախնաս, kidnapping է, քոչ երեխաներ բղձեր է և այլն, ասանք բաներ, որ գլսես, շատ ավելի գվախնաս, որտև ամեն բան հոս փացեն, կխոսվի, չի բահվիր, ես վստահ եմ, որ մեր երկիրներում մեջը գար, բայց հաշ-հաշ էր, այսին կախնի կխոսվեր, մենք կպստսայինք, որ կիտես աս դղան իրեն կույրը բղծած է և այլն, ասանք կախնի-կախնի կխոսենք, անանք մեծ ամչեր տելևիժններու վրա, կամ բադիժները աչապ մեծ չեր, որնակի համար, հոստեղը արգելված է օրենքի թեմ է այդպես բաները, նույնիսկ խփելը երեխայիդ օրենքի թեմ է հոս։ Բայց թեման կարծես, թե հակառակ սեքսի նկատմամբ իրանց բանն էր։ Attraction-ը, իրենց բայց առանձնացնելը մի քիչ դժվար է։ Դժվար է։ Okay, yeah, միասին գերթա։ Իհարկե ժամանակին նաև գոյություն ունեին մեկ սեր դպրոցներ, աղջիկները միմիայն մեկ դպրոցի մեջ, տղաները միմիայն տղաների դպրոցի մեջ, չեմ կարծում, որ այս մեկ սեր, այսինքն երկու ձևով եմ մտածում, մեկը որ միանգամից ավելի attracted ես, ավելի հետաքրքրված ես հակառակ սեքսի նկատմամբ, արգելված է, և կամ հակառակը,
կամ արդեն վարժվում ես ընդհանրապես հակառակ սեքսի նկատմամբ pedagogic-ի մեջ։ Ես մեքս դբրոց կացած եմ Բեյրութ։ Դղաները մեր դբրոցի մեջ ալ վերջ եղբայրներու պես կան։ Եղբայր, հա, եղբորպես է։ Բայց հիմա էլ կարծեմ թե դա կա հայկական շրջանակների մեջ։ Մի աշխատող ունեմ ես, ինքը հիսպանիկ, հա, եւ գնացել եմ դպրոց, որտեղ հայրեր են եղել։ Ասում է հայ տղաները շատ բան են, այտենց protective են աղջիկների նկատմամբ, ասենք թույլ չեն տալիս, որ ինչու մեկ վիրավորի իրենց դասընկերուհուն։ Այո, ասում եմ, ես հիշում եմ, որ հայ տղաները այսպես շարքով կանգնում էին, որ ավտոբուս նստելուց աղջիկներին հանկարծ մեկը կողքից ոչ դպրոցական մեկը չվիրավորի, ասում եմ, ազգային հպարտություն, ասենք ոչ հայերի նկատմամբ, ասենք ինձ ուրախացնում է այտենց բաներ, որ մեր տղաների մեջ այդ պատվա սիրությունը, պատվախնդրությունը կա։ Այսինքն իրենք չեն public դպրոցներում մեջ ալանում են, պաշտպանում են հայերին։ Պաշտպանում են, կարծես թե։ Ու ոչ միայն հայերին, աղջիկ փաստորեն ինքը հիսպանիկ էր, բայց ասում եմ, ezel էին պաշտպանում, որ ասենք կողքից չգան, չխոսեն, չվիրավորեն եւ այլն։ Ու ծիծաղում էր պատմելուց, ասում եմ, բայց ես ուրախ եմ դրա համար, որ մեր տղաները այդպես են, որտեղ մեր ժամանակ էլ, օրինակ ես հիմա իմ դասընկերներին ինչ-որ մա կապ ունենք, ոնց որ եղբայրներ լինեն, ես եղբայր չեմ ունեցել, բայց եղբոր պակաս երբեք չեմ զգացել, որովհետև տղաները շատ կապված էին մեր հետ։ Եվ զարմանալի է, դպրոցական կապվածությունը կարծեմ թինեջ տարիքների կապվածությունն է, որ մնացել է այդ ընկեր, մաքուր, անաղարտ ընկեր լինելը, բայց ավելի մեծ ինստիտուտի տարիների, համալսարանական տարիների ընկերները կարող է մոռանաս։ Կարող են ունի չհիշես։ Որտեվ մանկական տպավորությունը ավելի մնայուն են, չէ, ավելի բան են։ Ես մանկաբարձից ունեմ տեր ընկերներ, որ ես մեկ-մեկ ապսոսում եմ, որտեվ տղա, օրինակ հիմիկվա մեր երեխաները նույն դպրոցում չեն մնում, հայկական դպրոցներում մնում են նույն դասարանի հետ, չէ, բայց public school-երում չեն մնում նույն դասարանի, այսինքն այդ կապվածությունը, այդ հարազատական կապվածությունը կարծեմ թե չեմ տեսնում։ Տղաների մեջ շատ եմ տեսնում, ասենք օրինակ իմ տղաս ընկերներ ունի, որոնց այդ հաճախ շփվում է, հանդիպում, բայց աղջիկ չեմ տեսնում իրանց։ Հետո աղջիկ չենք տեսնում, կարծեմ, որովհետև ես ուզում եմ, որ շակեն այս նյութի մասին խոսի։ Մենք, քանի որ շատ over protective ենք, ավելի շատ ուշադրություն, այդ էլ ազգային, կարծեմ թե մեր գենետիկ բնավորության գծերից մեկն է, ավելի աղջիկներին հոգ տանել, ավելի աղջիկները իրավունք չունենան դուրս գալ, բայց տղաները ոչինչ, եղբայրդ կարող է մինչև ժամը 12 դուրս մնալ, բայց դու չես կարող գնալ ոչ մեկտեղ, եթե եղբորդ հետ չգնաս։ Դժվարություն է գստեղծի ասիգա, որովհետև այդպեսի դերմը գաբրինք, որ հավասարության երգիր է, աղջիկ տղա հավասար է, մի քիչ մնաց Քլինտոնը նախակահ պիտի ելար, Հիլերի Քլինտոնը, սո աղջիկները միշտ կսեն ադիգա, միշտ կպողոքեն, որ ինչու եղբայրս, եղբորս գիրֆրենդներու մասին պացենի պաց կխոսվի, նույնիսկ հբարդանքով կխոսի հայրս սկսե, փոքր եղբորս գիրֆրենդներու մասին, բայց երբ որ ինձիկա չես կարող, նորեն գսեմ, գրնա ասի ծայրահեղ ըմպոստության արարգատարնալ, գրնա պախիլ դունեն, բադահած է, գրնա պախիլ դունեն, երբ որ դեսնեն, որ չեն հասկնար, ես շատ անգամ գպացադրեմ երեխաներուն, որ ծնողները ինչպիսի մշակույթ է գուկան, ինչպես մեծացեր են, որպեսի հասկանան երեխաները, եւ աչափ շատ չվրթովին ծնողներուն հանդեպ, բայց դժվար է, նորենա դժվար է, որ աս համեմատությունը գա դղաներու եւ աղջիկներու միջեւ, չեն հասկնար, ասեն ինչու, ինչու եղբայրս կգնա, ես պիտի գրնամ։ So, իսկին բացատրելը, ասելը կարծեմ թե պիտի կարևոր լինի։ Շատ կարևոր է։ Բայց երբեմն ձեր ասած հերոստացուցով տեսնում են, այդ սարսափում ես այնպես բաներս տեսնում հերոստացուցով, որ կարա քո երեխայի հետ պատահի կամ քո հարազատ մեկի հետ պատահի, դրա համար անգից խոսիլը զավակներուն հետ եւ ասելը, որ ես վախենում եմ, ես մտահոգվում եմ, ասպես բաներ տեսնում եմ, մենք ասանք արդահայտվողը չենք, ընդհանուր արդահայտվող չենք, պետք է արդահայտվել եւ ասել, ես ասել եմ,
իմ աղջիկներուս, երբ որ թինեյջեր էին, ասել եմ, որ մեզի համար դժվար է բաբայեն եւ ինձի համար դեսնել, որ դղան դունգու կա ցեզի դեյթի գտանի։ Շատ դժվար է, ասի հասկացեք, որ մեզի դժվար է։ Մենք աստծեւի չենք մեծացած եւ չանանում ենք, չափից դուրս չանանում ենք, որ ցեզի հասկանանք, ասեի։ Եվ ատիգա լավ գլա։ Ես շատ անգամ այցելուներուս բարակայինալ, երբ որ գնստեցնեմ ընդանիական թերապիայի, գնստեցնեմ եւ ծնողներուն խոսիլ գուդամ իրենց անցյալի մասին, երեխան հոն նստած զարմացած գլսե։ Չեն իմանում, չեն պատկերացնում։ Մի եթե չեն իմանար, որ ծնողները որտեղից են գալիս, ինչու ածևով գմտածեն, ծնողները վատ են դեսնում ծնողներով։ Ավելի ծնողներու թեմ լարվում են։ Լարվում են, հա։ Այսինքն մի խոսքով ճշմարտությունը սեղանի վրա դնելը ամենն ճիշտ բանն է, ամեն ինչ է։ Օրինակ, եթե opposite sex-ի մասին գսեր, որ պետք է խոսվի, ինչ պետք է ենք, երբ որ աղջիկներու կամ հագարակ սերի հետաքրություններ կա, խոսիլ, նորեն վստահելի հարաբերություն ունենալ իրար հետ եւ խոսիլ, եւ ասել, որ այս է գացությունը, սեքսի մասին նույնիսկ խոսիլ։ Որ տարիքն է ճիշտ սեքսի մասին խոսիլ։ Դպրոցներու մեջ արդեն 12 տարեկանին, կարծեմ ավելի շուտ են, 12 տարեկանին, 11 տարեկանին արդեն ձեր հրաման ալգարնեն եւ գխոսին դպրոցներու մեջը, ծնողներն ալ կրնան խոսիլ, մայրը դղային հետ կրնա խոսիլ, հայրը աղջիկին հետ կրնա խոսիլ, աս զադողությունը պետք չէ, աղջիկը մամային դղա, աղջիկը բաբային եւ մամային գարիք ունի, միայն մամային գարիքը չունի, եւ նստիլ եւ փածադրել ամեն բանի մասին, սեքսի մասին, ինչ կխորիք դուք սեքսի մասին, լավ է, որ գույսությունը շիդակ անցին համար բահես եւ այլն, եթե այդ է ձեր մտածելակերպը, խոսիլ, եթե ցեզի կվստահի, ցեզի կլսի։ Հա, կլսի, այդ ինչպես բանը պիտի զգուշ լինենք, որ վստահություններ ունենալ, շատ կարեւոր, դու քեզ մե պիտի մտածես, դու քեզի ինչ պետք է, որ ինձի շակեին կամ մերին վստահես, քեզի ինչ պետք է, նույն բանն է երեխայիդ պետք է, ուրեմն ածևով երեխայիդ վստահությունը փորձ է շահել։ Անտեսել երեխաներին ես կարծում եմ այդքան էլ ճիշտ չի, մանավանդ հիմնական պայմանների մեջ, որ ծնողները սարսափելի չափսի զբաղված են, եւ իմ փորձառությունից ելնելով, միակ ծնողես եթե միայնակ, կամա թե ակամա շատ ավելի շատ աշխատանքով է տարված եւ ավելի մի քիչ այդ ուշադրությունը դեպի զավակդ կպակսի, մինչ այդ իհարկե սերը դեպի զավակդ ավելի շատ կշադանա, որովհետեւ օքեյ, վերջացուր որ ասեմ, այս նյութը ինձ համար շատ հետաքրքիր նյութ է, եւ գիտեք ինչ նյութ է, որ միայնակ մայրերը գնալով օրեցօր կավելանան, եթե առաջ իմ ժամանակ շատ հազվագյուտ երևույթ էր ավելի, հիմա շատ ավելի շատ է։ Նման դեպքերում ինչպես վարվել երեխաների հետ, իհարկե կան մեծ մայրեր, մեծ հայրեր, հորաքույր, մորաքույր, արդյոք ճիշտ է ամբողջ քո ուսերի վրա վերցնես եւ ինքնուրույն քո մայրական, ծնողական դաստիարակությամբ անել, թե վստահել քո հարազատներին։ Շատ հարցեր գահոս, նախ կխոսինք որ single mother-ի մասին, թե ոչ մայր հայրի մասին։ Երբեմն բարակային ամենաճիշտ նույնն է, որակավոր ժամը կարևոր է, Մերի ջան, որակը կարևոր է, քանակը ժամին կարևոր չէ, մայրեր կա որ դունն են, արդվանից մինչև երեկո դունն են, բայց բոլորովին գանդես են երեխային, իրենք իրենց տելեֆոնի վրա են, իրենք իրենց սոպ օպերայի վրա են, իրենք իրենց խոհանոցի մեջ են, կուխնիի մեջ են, եւ հոն երեխաները գանդես են, բայց մայրը գա որ աշխատի, բայց տելեֆոնով, հիմա մանավանդ, օ, սելֆոն, տեքստը գա, հազար ու մեկ տեսակ բանը գա, գրնան գա բահել, ինչ ես անում, ինչպես էր այսօր օրը, քեզի ես շատ կսիրեմ, քեզ մով շատ հպարտեմ, այդի շատ ավելի թանկագին է երեխային համար, քան թե առավոտից մինչև երեկո դունը լասիվ անդես ես երեխան, որակն է կարևորը, ժամը չէ։ Անտեսելն էլ, պա, եւ ես կարծում եմ, որ նաեւ
անընդհատ ոստիկանի տերի մեջ լինել երեխայիդ սխալ է երբեք չեն վստահ գադեն գադեն ավելի գմոստանան եթե լրդեսություն օրնակ համար սենյակը երթաստարակները կամ բայուսակը կամ սելֆոնի մեջ մտնես օրնակ համար չեն սիրեր Ու համաձայն եմ, հիմա սելֆոնների օգտագործման լավ առիթ եղավ, որ գոնե տեղյակ ենք, որ տեղ են, ինչ են անում, ում հետ են, հիմա տղաս արդեն սովորեց, որ ուր գնա պտի զանգի տեղյակ պահի կամ գիտի, եթե հեռախոսը պտի անջատի, ու միջոցով կարամ ես իրա մասին ինֆորմացիա իմանամ եւ այլն Այսքան սկսեցինք սիրել սելֆոնները նույնպես։ Եթե ինչքան ժամանակ այս modern technology-ն եթե շիրակ ցևով կործազվի շատ-շատ լավ է։ Համբյուտերն ալ հոյակապ է, սելֆոններն ալ հոյակապ են։ Ինչքան ժամանակ որ հյուրերի մեջ քո քեզ հետ նստած ժամանակ, դու իրենց հետ խոսելու ժամանակ, իրենք միայն տեքստով չեն զբաղվում։ Հա, չէ, չափազանցություն է։ Մնացածը շատ լավ է։ Չափազանց։ Այս շիրակ ցևով եթե կործազվի լավ է։ Հա, կամ էլ թե չի որ ամեն 5 րոպեն են զանգում, դա էլ արդեն չի։ Եթե գիտենք ուր են գնացել, ինչ են անում, ում հետ են, ասենք չեն ուշանում, պետք չի անհանգստացնել կարծում եմ։ Ինչ վստահիլ երեխային մինչև որ վստահությունդ կորսնցնի։ Ես քեզի կվստահեմ դղաս, ես քեզի կվստահեմ աղջիկս, որ դու շիդակ ընդրությունները պիտի ունես։ Բայց եթե վստահությունը գդրեց, օրինակ պամը արավ, սա որ ասին չտեղն եմ և թուն ծևով մկիցար, որ այդ տեղը չէ, կսես, որ հետևանքը պիտի գրես, որով հետև վստահությունը սկորսնցուցիր, թե հետևանքը պիտի գրես, թե վստահությունը հետ պիտի շահիս։ Եթե վրաց շատ ավելի մոդից հսկեմ ասկե վերջս իսմի այբաներ, որով հետև վստահությունը սկորսնցուցիր։ Իսկ վստահությունը կորցնել ժամանակ ինչ պատժամիջոցներ, պատժամիջոցներ հարցն էի ուզում։ Հա, դա ժանա հնչում, բայց ինչեր կարող են անել։ Իրենց սիրած բաներ են մի զրկես։ Մեքենա եթե գկշե, մեքենայի փանալին գառնես, սելֆոնը գրնաս առնել։ Ինչ որ գսիրեն, ինչ գսիրեն թինեյջերները, սելֆոն, համբյուտեր, մեքենա։ Փող Փողից կարծեմ փողից զրկել ամենադաժանը պիտի լինի։ Yeah, կզրկես։ Բայց ժամանակ ենք տալիս, չէ՞։ Այո, այո, դրամապանական պիտի լինի բաժիշը։ Crime fits the punishment, կսեն, չէ՞։ Պետք է ոճիրը համապատասխանի բաժին։ Բաժին։ Բաժը պետք է համապատասխանի։ Ոչ թե 15 վայրյան եթե ուշացավ մեգամիս սելֆոնային զրկել, այդի սխալ է։ Մի խնդիր էլ կա, որ օրինակ ծնողներ կան, որ շուտ են համոզվում եւ ասենք եթե զրկեցին համբյուտերից կամ հեռախոսից, երբան խնդրում է համոզվում, կամ ծնողը թե ավելի լավ է չզրկել, ավելի լավ է չպատժել, քան անմիջապես կամ տատիկները ավելի բարի են լինում, քան ծնողները։ Չէ, հիմա դադիկներու հարցը լավ որ բացիր, դադիկները եւ դադիկները մի հետեւին ծնողներու հրահանգներուն։ Հա։ Երեխան միայն իր ծնողքից հրահանգ պիտի ստանա, ուրիշ ոչ մեկին։ Օրինակ համար եթե դադիկից փող ուզեն, հելա գեցիր մամային հարցնեմ, մաման ինչ կասե։ Հա, այսքան պիտի տեղյակ լինի ծնողը։ Պիտի տեղյակ, ծնողքեն պիտի էլ է հրահանգը։ Հա, այսինքն որպեսի կարողանան սովորել, որ պետք է ծնողների ասածներին հետևել։ Այդ է շփոթին, թե ոչ երկուքը իրարու խախցնեն։ Սեր, օրինակ եթե դադիկը ասի արտրամը եւ մամայիդ մի ասա, վերջացավ, գործվեցավ երեխան։ Մեկը մյուսին թեմ գխացնի ասցար, ինչպես playing one against the other։ Հա, երեխան ալևս երեխան ինքը կսկսի երկուսին էլ օգտագործել։ Exactly, ադեմ ասում, yeah։ Հա, երեխան ինքը ամբողջությամբ character-ը կփոխի։ Հիմա օրինակ երեխան, տղա երեխան Դեյթա անում, հանդիպում է մի աղջիկա, որի մասին գիտենք, որ լավ աղջիկ չի կամ լավ շրջապատից չի, ինչ պիտի անի ծնողը։ Որտեղից գիտես։ Ասենք ես բանը, theoretic բանը, situation ասեցի, օրինակի համար գիտես, որ
լավ շրջապատից չի կամ լավ ընտանիքից չի, ինչ անենք, կարող ենք արդյունք։ Նախ վստահ պիտի լաս, գախում ունի, ասոր անոր խոսքի վրա հիմնված ոչ, ավելի լավ է, որ այդ վստահության հիման վրա դումպեր է, դեսնես, ով են, ինչ են, ընտանիքին կնա, ճանաչիր, ով են, ինչ են ընտանիքը, հետո, եթե վստահ ես, որ գենգի մեջ է օրնակի համար, ասե, որ ասի լավ աստեցություն չէ քո վրատ, ես կուզեմ, որ ընկերներ կտնես, որ լավ աստեցությունը լա քո վրատ, և կեզի օգնեն, որ մեծանաս, հասունանաս, չեմ ուզեր ասանք ընկերներ կեզի համար, և իբրև ձնող մինչև 18 դարեկան, իրավունք ունի սարքիլելու, եթե ադաստիճան, բայց վստահ եղիր սկիզբը, ոչ թե մեկը որ թուն, ուրիշ մեկը սեր է, որ օրինակ ասոնք լավ ընտանիք չեն, այդպես չէ, թուն իմացիր, ով են ինչ են։ Վստահ լինենք, որ իմացիր չտա։ Ինչ կան ճիշտ է այս հոգեպան որեն, այդ ճիշտ է կամ պարզապես անհադի գիտակցության չապից կախված է։ Անհադի գիտակցության չապից կախված է, հետո եթե մտածենք աղջիկները ավելի մեծանում են flexible, հիմա ինչպես մեծացած եք դուք, ավելի կործ ըրետունի մեջը, եղբորը ճաշը չիր, եղբայրը տուն եգավ, մամատ եղբորը շուրջ չգտարնա, մամատ տղաներուն շուրջ չգտարնա դունի մեջը, ավելի աստևով սոշալայզ եղած ենք, այսինքն աստևով մեծած ենք, որ աղջիկները ավելի ջգունը լան, ամեն պանի հասնին և այլը, հարմարվող լան, աստևով մեծացած ենք, իսկ դղակները մաման ամեն պան գնե, մաման կնումները գնե, մաման եղբայրը եգավ ճաշը տիր, բաբատ եգավ ճաշը տիր։ Բայց մեր ժամանակի համար այդպես էր, որ ես շատ կոհ եմ, իմ ունեցած կյանքի ձևից ես, ոչ մի դժգոհություն չունիմ, բայց հիմագվա համար արդյոք այդ նույնքան ճիշտ է։ Եթե տուն ացևի մեծացեր ես։ Ես իմ տունիս մեջ եղբայր չենք ունեցել։ Ո, եղբայր չես ունեցել։ Երկու քույր էինք, և հայրս էլ սարսափելի հարգանք ուներ, թե բիկանայք, մամաս էլ հետ էր նիս երեկ, միշտ մեզ հետ խոսած ժամանակ էլ, երեկից միասին գտի մեր աղջիկներ, այսինքն չեմ ունեցել եղբայր, բայց արդյոք հիմագվա ժամանակների համար էլ այդ ճիշտ է։ Կախում ունի, անհատ է, անհատ, ես չեմ գրնար ընդհարացնել, որ աղջիկներ կա շատ տհասեն, դղաներ ագա, որ փոքր դարիք են շատ հասուն են, այլ չեմ կարծեր, որ գրնանք ընդհարացնել ադիգա, բայց սոշալայզինգը շատ կապ ունի, ինչպես սոշալայզ եղեր ենք, ինչպես մեծեր ենք ադիակ կապ ունի, աղջիկներուն ավելի ջգունը լալուն և ավելի հասունը լալուն։ Իսկ ապոզիտ սեքսի, մասին քանի որ խոսում ենք հակառակ սեքսի նկատմամբ այսպես հետաքրքրություն գրավելու մեջ, հակնելու համար ինչ կասեիր, Շաքե, մի տարիք կա, որ երեխաները ուզում են իրենք հակնել, այն իրև չէ, որ իրենք են ուզում հակնել։ Ուել եթե մտածես մերի, մենք ալ այդպես ենք, ինչ-որ նորացևություններ այդ ժամանակ, որ թինեջր ենք, թինեջրները ռու համար հարմարիլը շատ կարևոր է իրենց շրջապատին, չապից դուրս կարևոր է, ուրեմ մբիրի հարմարին իրենց շրջապատին, գրնաս իրենս էլ, որ իմ շրջապատիս մեջ եթե ըլլաս, չես կար։ Եա, գուզեմ, որ մի քիչ ուրիշ ծևի հակնվես, կու շրջապատիտ մեջը, կու ուզածիտ նմբես հակնվե, բիդի հարմարի է, մինչ եվ այն ադեմ, որ ձայրայողություններ չկան, ձայրայողությունները հարց է, բիդի մտածես ինչու աստևի դապատներ հակած է, որ գարձես պիտի ինավրային, լայն, շաբիկ, ասենք նետնա շաբիկով, ճաղատ կուլուխով, ադիգա գմտահոգվիս, եպ որ ձայրահեղություն գա, ձնողները գիտեն ձայրահեղությունը, գը հետաքրվիս, որ արդյոք ով են իր ընկերները, որու է հետևում, որու է ինքը ուզում հարմարիլ։ Զարմանալիորեն ես կնգատեմ, որ հիմա իմ աղջիկս մեծ է արդեն, քոնը թինեյջր է տղատ, երբ եմ են շրջապատիս մեջ թինեյջրներ շատ չկան, բայց շատ նկատելի է, որ հանգարց հայ տղաները բոլորը
մազերը շատ կարճ է կտրված։ Եվ նորույթ է կարծես թե մաշ չունենալը, մազը կաչ կդրել է։ Հիմա ի՞նչ է այս նորույթ է կամ եթե միայն մազն է, it's okay։ Բայց եթե ընդհանուր գերբարանքը մի քիչ ծայրահեղ է, այդ ժամանակ պետք է մտահոգվի ծնողքը։ Հա, ճիշտ ես ասում, իրար նայում են, ասենք մեկ էլ տեսար բոլորը կարճ է կտրված, գրեթե են հագնում թիշերտներ ջինսի հետ, կարծ բոլոր տղաները ոնց որ եղբայրներ լինեն, այնքան նման են հագնում, բայց Շաքի ասել ասածը ճիշտ էր, որ շատ նայում են, ուզում են որ նմանվեն հարմարվեն, հարմարվեն, ասենք երբ ես ասում ինչի անդադ նույն բանն ես հագնում, զգում եմ որ բայց մյուսներն էլ են անում, ուրեմն ինքն նայում է, հավանաբար ընկերներն էլ իրան են նայում, բայց մեկ հատ ուրիշ բան էլ կա այս իրան մեր ժամանակի համեմատ մենք էլ ուզում էինք հարմարել եւ ինչպես որ բոլորը հագնվում էին այդպես հագնել։ Օրինակի համար իմ մեծանալու տարիներին իմ մամայիս եւ պապայիս nightmare-ն էր, երբ որ ես երաժշտությունը մինչեւ վերջ բարձրացնեի եւ մեծացային տարիներին եւ Beatles-ները նոր էին, rock and roll երաժշտությունը իրենց համար ավելի սարսափելի ոչինչ չկար, որ մինչեւ վերջ պետք է երաժշտությունը լսել։ Հիմա նման ձևով էլ մենք ունենք մեզ համար բաներ, որոնք իրենց ժամանակի համեմատ պիտի հարմարին։ Իրենց ժամանակը ինչ կբահանչի, այդ ձևով պիտի հարմարին իրենք, բայց միշտ ծայրահեղությունները մտահոգիչ են։ Ասում եմ, մի բան կա, որ ծայրահեղության են քնում, ընդհանրապես ինչ որ ես կտեսնեմ ընտանիքի մեջ բան մգա, գամ չափից դուրս խստություն, գամ չափից դուրս երեխան անդեսել, որակավոր ժամ անգամ չի հետաքրվել բոլորովին երեխային թողնել, օրինակ դղաներով բարակային շատ կա ասիկա, դղա է վնասչունի, չէ, դղաներն էլ շարքից դուրս գել են, եւ ինչպես, եւ շատ ավելի վտանգավոր բան դղաների համար դուրս կան։ Այո, հիմա եթե օրինակ զավակը գալիս է եւ իր սենյակն է մտնում, դուրը հետևից փակում, ինչքան ուզում ես հետը որակավոր ժամանակ անցկացնես, ինչ պիտի անենք, թո հարգենք իրա այդ ժամանակը, թե բան անենք, միջամտենք, այդ շատ հարցա չի դալ եւ ասել, որ դղաս եթե ուզում ես խոսալ, ես պատրաստ եմ քեզ լսելու, միայն աչք, երբեմն իրենց privacy-ն ուզեն, գալի տելեֆոնը պիտի անեն, շատ լավ է, եթե այդ վստահելի հարաբերությունը մշակեք զավակներուն հետ, շատ լավ։ Եվ զարմանալի է, երբեմն կարծում ես, որ իրենք էլ ուզում են քեզանից թաքցնել այնպիսի բան, որը քեզ բոլորովին քեզ համար հակառակ բան չի, իրենք էլ են երբեմն կարծում, որ օ, պետք է մամաս ու պապաս սրա մասին չլսեն, չիմանան, հա, բայց մտածում ես, որ պարզ հասարակ սովորական մի բան է, վախ գա, որովհետև եթե փորձառությամբ դեսած են, որ judgmental, այսինքն թադող եղած ես իրենց, միշտ ասանք վերևից իջած ես իրենց եւ թադող եղած ես, կբահեն, չեն ասեր քեզի։ Հա, ճիշտ է։ Եվ ոչ մի տարիքում ես կարծում եմ, չգիտեմ, բայց միշտ մտածում եմ, որ ոչ մի տարիքում նման երեխաները իրենց ծնողների հետ չեն կարողանում common ground գտնել, չեն կարողանում նույն սեղանի շուրջը նստել։ Ծնողները պիտի հարմարին, ոչ թե երեխաները ծնողներուն պիտի, ծնողները պիտի հարմարին ժամանակներուն, ծնողները պիտի հարմարին երեխային հետաքրություններուն, սեղանի շուրջ որ գնստես, մի չի խոսես թունք ու օրվանդ մասին, ինչպես անցուցիր, կորզի ինչ մտահոգություններ ունիս, մի չի խոսես երեխայով պիտի հետաքրվես, որ երեխան մնա սեղանի վրա։ Հա, ճիշտ, շատ ճիշտ։ Գամ ասինչ բանը դես